Էս է մեր քաղաքը, քաղաքին կապած հանքն է, որտեղ որ մարդիկ աշխատում են, շահագործում են ու երևի քաղաքը իր աղտոտվածության փոշու չափանիշներով ամենաբարձրն է։ Սա որ հիմա մենք տեսնում ենք, սա հենց քաղաքի փոշին է, որը կարելի է ասած միշտ կա, մարդիկ այս փոշին են շնչում, այս փոշու մեջ են ապրում, այս փոշու դեմ են պայքարում ու իրանց առողջության համար։ Քաղաքը ամենօրյա փոշու մեջ է։ Ինքը ամենօրյա փոշու մեջ է, այսինքն եթե այս ամեն ինչը sense քանդված է այս վիճակում, ցանկացած քամու դեպքում, ցանկացած, չգիտեմ, ուժեղ անձրևի դեպքում այս ամբողջ կեղտաջրերը պիտի լցվի գետը կամ լցվի քաղաք, քամու դեպքում պիտի բարձրանա օդ էլի լցվի քաղաք, այսինքն քաղաքի փոշին միշտ է։ Քաղաքի փոշին ամենօրյա է։ Իսկ պայթյունի փոշին դա մի հատ ուրիշ փոշի է, երևի ավելի թունավոր, ավելի ծանր մետաղներով հարուստ, չգիտեմ, դե պայթացնելուց ինչ նյութեր են օգտագործում։ Բնակչության մեծամասնությունը աշխատում է կոմբինատում։ Քաջարան քաղաքում բացի կոմբինատը ուրիշ աշխատանք չկա, հողագործությամբ զբաղվելը կամ կարելի ասած անհնարին է կամ ոչ ձեռնտու, որովհետև փոշի ու ամեն ինչը շրջակայքը տեսնում եք։ Քաջարանում այտենց մարդ չկա, որ չի ուզում աշխատի կամ դեմա որ այս հիմնարկը աշխատի, ամբողջ խնդիրն է նա, որ սա պիտի շահագործվի նորմալ։ Առողջական խնդիրների հետ կապված ցանկացած խնդրի դեպքում, լուրջ խնդրի դեպքում, ժամանակակից ապարատուրաներից ցանկացած ապարատուրայից օգտվելու համար Քաջարանցին պիտի հասնի Երևան։
ինչ նախնդիրը որ այս հիվանդանոցում չկա դա, ինչ նախնդիրը որ այս հիվանդանոցում ենթադրենք կա սարքավորում մասնագետը չկա։ Եթե մասնագետը չկա, միգուցե մասնագետին չեն վարձատրում, մենք պատրաստ ենք ժողովուրդով ամենք չգիտեմ ինչքան գումար պիտի հավաքենք տանք ինչ որ մասնագետի այդ մասնագետը գաստե իրան պատշաճ աշխատավարձ դան ու ինքը ստե մարդը չհասնի ստեից Երևան։ Եթե իրանք մի քիչ ցանկանային դրան առաջնահերթություն տային, հարցին լուծում տային, կարային նորմալ խումբ բժիշկներից կար մարդկանց կուսումնասիրեին ու հասկանային քաջարանի ապրող մարդկանց մեջ որ հիվանդություններն է հիմնական, որ շատ է, չգիտեմ, թոքերի հետ կապված կամ մնացածը, դե ուռուցքա, եսի ինչ հիվանդություններ է կարային, բայց չարեցին ապահովագրությունը փոխանցում էր կարելի ասած շատ չնչին բաներ, այսինքն ես ունեմ մարդկանց ստորագրությունը, որ մարդիկ ներկայացրել են, որ ապահովագրությունը կա, ինքը նման երևույթը կա, բայց գործելու հարցում նորմալ չի գործում, այսինքն այն հիվանդությունների են խնդիրները, որ մենք ունենք, դա ներգրավ է շետ փաթեթի մեջ։ Տեսա քաղաքը եսիմ քանի մետրանոց քաղաք է։ Ձերից եսիմ մի բուր քաղաք է, էլի ինքը այս հզորությամբ աշխատող հիմնարկը, չգիտեմ, ստե ժողովուրդը պիտի այն տիրոջ կարգավիճակում պիտի ապրեն։ Աշխատավարձների հետ էլ կապված, հա, ինքը թվերին որ նայում ես, թվերով նորմալ է ստե։ Զուտ եթե թվերով ես նայում, բայց եթե մտնեք խանութները, հենա տեսնում եք, նենց չի որ ինչ որ մեկը ստե բանջարաբոստանային տնտեսություն է հիմնել ու կարա ինքը ավելի էժանով տա խանութին, մենք էլ էժան օգտվենք, այսինքն ամեն ինչը կամ պիտի պարսկականից գա, կամ պիտի պարսկական օգտագործենք, կամ Երևանից գահասնի կապան, չգիտեմ, կհասնի ստե մեկին 10 գին կավելանա ու այդ նույն աշխատավարձը որ թվում է տեստե քաջարանցին շատ է ստանում, ոչ մի բան է դա, այսինքն հենց հազիվ մթերքի մեկ էլ օրվա տենց հոսանքի գազի փողորտա պրծնում է այդ ամեն ինչ։ Սենց արդարության ծարավ կա, հա, խնդիր կա, որ մեր քրերը, մեր մայրերը, մեր երեխեքը պիտի մեզանից լավ ապրեն։ Այսինքն մենք հենց ինքներս պատասխանատվություն վերցնում ենք մեր վրա, որ մենք էլ ինչ որ մի բան չենք արել, որ չհասնենք այս մակարդակին։ Եթե հասել ենք այս մակարդակին, փորձում ենք ասենց, հա, մեր խաչը վերցնենք մեր վրա ու մենք ինքներս մի բան անենք։ Սա ողջի գետն է։ Ինչ որ տեսնում եք, սա հիմա ողջի գետն է, այսօր ապրիլի 19-ը ձնհալ է տեղի ունենում, գանանային ձնհալներն է։ Քաղաքում չես կարա ինչ որ տեղից ջուր վերցնես, որ այս գետի հետ կապ չունենա, ջուրը ստե է ծնվում։ Ջուրը այ վերև ծնվում է, ով օգտվում է պիտի սրանից օգտվի, այսինքն չի կարա ինչ որ միտեղ ջուր լինի, որ ստե իշ։ Ու չգիտեմ, ինչքանով այրում ստե քանի խորանարդ մետր ջուր է անցնում ժամում, բայց կա փաստ գիշերն էլ 4000 խորանարդ մետր ժամում ջուր օգտագործում ենք քարը աղալու համար, 4000 խորանարդ մետր մենակ հենց մեր մասնաշենք։ Հիմա ինչ դուք տեսնում եք, սա գետի մեջի քարերն է, այստեղ ինչ երևում է, գետի մասշտաբները երևում է, էլի, հա։ Այս բոլորը ջրի տակ մնացած քարեր են, պարզ երևում է, որ սա ջրի տակի քարերն են, իրանք տաշված քարեր են ու սա գետի քարն է։ Այսինքն գետը այս ափից ափ պիտի որ լինի։ Մենք հիմա պիտի չկարողանայինք ստե կանգնեինք, այս ու դու խոսենք։ Տակը էս է մնացել, այդ ամբողջից ինչ մնացել է այս է, այսքանն է։
վարչապետը Քաջարյանում 2 անգամ այդ սա ունեցել, 18-ին էլ, 19-ին էլ 2 անգամ էլ ասել է, որ ստե պիտի գերմանական ստանդարտներով ամեն ինչ պիտի վերափոխվի, դառնա գերմանական ստանդարտներով, դե արդեն 4-րդ տարին է։ Ստե գերմանական մենակ կինո կարա լինի, ուրիշ բան չի եղել։ Խաչատրյան։ Դե այդ օրեքը մաքրում է։ Պայմանները նորմալ է։ Ինձ համար ես իմ գործս եմ անում։ Չէ, պայմանները։ Հա դե փոշինքա դա սամասա։ Ես ինչ ասեմ։ Ինչ եք աշխատում, ով է, որտեղ եք Գարիկն է, դերապիրկան է, կամերն է։ որտեղ եք աշխատում։ Ոչ բանում, դոմիկում հացը վեկանում եք, գալիս ես է հացը։ Ես ստե աշխատում եմ որպես փոխակրիչ մեքենավար, այս տարածքը մեզ հաց են բաժանում ստե, բայց քանի որ մենք ինքնին տենց տեղ չունենք հաց ուտելու, այսինքն ստիպված ենք այդ փոշու կեղտի մեջ այդ հացը մենք ընդունենք, միակ տարբերակը որպեսզի այդ փոշու մեջ հաց չուտենք, այս փոքրիկ սենյակն է, որտեղ մի աթոռա, տենց էլի ու տենց դաժե լվացվելու հարմարություն չկա, ինչ-որ մի պայման չկա։ Հագուստն եք ստանում։ Չէ, հագուստը հանդերձարանում է, բայց հագուստը ինքնին տենց առանձին անհատական կախարան չկա, ընդհանուր տենց տեղա, հակահիգիենիկ, ես կասեի, այդ է պայմանները։ Իսկ ծմրանը այս բաները հաջողություն։ Հա, այսպեսի պլիտաներ է, բայց դե ես էլ ամեն տեղ չի, քանի որ հիմնարկի բոլոր պատուհանները գրեթե ջարդուխուր եղած է, անդադ աշխատողները հիվանդանում են այդ սրտի պատճառով էլի։
Ա